Սկաս, ավասարծումը դեպի աչ։ Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն այսօր հրաժարվեց արձագանքել Ռուսաստանի կողմից Ադրբեջանին հարձակողական ծանր սպառազինության նոր մատակարարմանը, պատճառաբանելով, որ երկու օրից ասուլիս է տալու։ Հայկական ութուժի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ առավոտյան Էրեբունի օդանավակայանում ռազմական ինքնաթիռների և ուղղաթիռների ցուցադրական թրիչքներ էին, որի ավարտից հետո մոտեցանք նախարարին։ Ադրբեջանին էլի զենք քրիզանթեմներ ինչպես կարձականքեն։ Դուք չեք ասացի, դա ասում եմ վաղը չեմ ասում, ասում եմ։ Բայց կարևոր հարց է, պարոն նախարար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն օրերս հաղորդագրություն տարածեց կից լուսանկարներով եւ տեսանյութով, ըստ որի Ռուսաստանից Բաքվի նավահանգիստ են ասել «Խրիզանտեմա S հակատանկային հրթիռային համալիրներ», դրանք նախատեսված են ինչպես տանկերի, զրահապատ մարտական մեքենաների, այնպես էլ հակառակորդի ամրությունների ոչնչացման համար։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ էր ադրբեջանական կողմի հարձակման հետևանքով հայկական կողմը 4 զոհ տվեց։ Այդ օրերին նաև հայտնի դարձավ, Ռուսաստանը անցած տարի շարունակել է հարձակողական ծանր սպառազինության մատակարարումը Ադրբեջան։ ՄԱԿ-ի սովորական սպառազինությունների ռեգիստրի համաձայն 2016-ին փոխանցելով 6 միավոր խոշոր դրամաչափի հրետանային համակարգեր։ Անցած տարի ապրիլյան պատերազմից ընդամենը 2 օր անց Երևանում ընդունելով Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևին նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց. Բաքվին մատակարարվող ռուսաստանյան զենքը կիրառվում է հայկական խաղաղ բնակավայրերի դեմ։ Была предпринято провести широкомасштабную операцию. Ձեռնարկվեց լայնամասշտաբ օպերացիա Ադրբեջանի զինանոցում եղած սպառազինության ամբողջ սպեկտրի կիրառմամբ։ Ցավալի է, բայց այդ զենքը կիրառվել է նաև խաղաղ բնակչության նկատմամբ։ Զոհվել են երեխաներ, տարեց մարդիկ, սակայն ի շնորհիվ Պաշտպանության բանակի զինվորների և հրամանատարների պրոֆեսիոնալ գործողությունների այդ փորձը կասեցվեց։ Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանում լայն արձագանք ստացավ այն փաստը, որ ադրբեջանցիները ողջ ուժով կիրառեցին այն զինատեսակները, որ նրանք ձեռք են բերել վերջին ժամանակներում Ռուսաստանից։ Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի ՍԻՊՐԻ-ի համաձայն 2011-16 թվականների ընթացքում Ադրբեջանը 20 անգամ ավելի շատ զենք է ներկրել, քան Հայաստանը։ Այդ զենքի մեծ մասը Բաքուն ձեռք է բերել հենց Ռուսաստանից, ինչի արդյունքում Ադրբեջանը դասվում է այն 5 երկրների ցանկում, որոնք ռուսական զենքի ամենաշատ պահանջարկն ունեն։ Այդպիսով Ադրբեջանին բաժին է անցնում ռուսական ռազմական արդյունաբերության ողջ ծավալի 4%-ը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանն այսօր նույնպես չցանկացավ անդրադառնալ ադրբեջան-ռուսական նոր մատակարարմանը։ Մենք հիշում ենք անցած տարի Հայաստանը վարձագույն մակարդակով իր դժգոհությունը հայտնեց, բայց մատակարարումները շարունակվում են։ Այդ հարցով գլխավոր շտաբը չի զբաղվում, դրանով զբաղվում է քաղաքական իշխանությունը, որը իր արձագանքը կանի։ Օրերս ժողովուրդ պարբերականը հղում տալով իր անանուն աղբյուրներին գրեց, որ Հակոբյանը կազատվի զբաղեցրած պաշտոնից և նրա փոխարեն կնշանակվի գեներալ-մայոր Հոնիկ Գասպարյանը։ Նախագահ Սարգսյանի հրամանագրով Հակոբյանը գլխավոր շտաբի պետ էր նշանակվել անցած տարվա հոկտեմբերին։ Մամուլում հրապարակում եղավ ձեր հնարավոր հրաժարականի պաշտոնանկության մասին, ինչ կարող եք ասել։ Տեղյակ չեմ։ Ինչպիսի իրավիճակ է հիմա սահմանին։ Ամենօրյա լարվածություն չկա, առաջապահ ստորաբաժանումները լիարժեք վերահսկում են, երևի չի առաջնագծում։